Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 21-24-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 165 դեպք, որից 13-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 42, մարմնական վնասվածք հասցնելու 27, խարդախության 18, թմրամիջոցի հայտնաբերման և թմրամիջոցների հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների մաքսանենգության 10-ական, ընտանեկան բռնության 7, յուրացման կամ վատնման ու մշակում նարգելու թմրանյութեր պարունակող բույսեր ապօրինի աճեցնելու 5-ական, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և ջրային կենդանիներ և բույսեր ապօրինի արդյունահանելու 4-ական, խուլիգանության 3, բռնաբարության կամ բռնաբարության փորձի ու գույքի դիտավորությամբ վնասելու 2-ական, անձի առևանգման կողոպուտի պետական հասարակական ունեցվածքի գողության, հարկերից խուսափելու զենգզինամթերքի արգրավման ծեծի, առանց լիցենզիայի արտարժույթի առուվաճարքի իրականացման, առողջությանը ծանր վնաս պատճառելու սպառնալիքի անձնական կամ ընտանեկան կյանքի մասին տեղեկություններ ապօրինի հավաքելու, պահելու կամ տարածելու, ազատությունից ապօրինի զրկելու առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների ապօրինի շրջանառության, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների և սպանության սպառնալիքի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետկորած 6 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 6, բնակարանային գողության 2, սպանության մարմնական վնասվածք հասցնելու, խարդախության, կողոպուտի և ծեծի 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 36 պատահար, 3 մարդ զոհվել է, 62-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։